Հայկական ընտանիքներում երկու անփոփոխ հարց կա. երբ ես ամուսնանալու ու երբ ես տուն առնելու։ Բայց դու երկրորդ հարցին ավելի հեշտ կպատասխանես, որովհետև քեզ հենց հիմա Արաբկիրում գտնվող 3 սենյականոց վաճառքի բնակարան եմ ներկայացնելու։ Բնակարանը գտնվում է 11 հարկանի նորակառույց շենքի 6-րդ հարկում, ինչպես տեսնում եք, վերանորոգված է եւ կահավորված է։ Սա հյուրասենյակային հատվածն է, որտեղ ունենք smart հեռուստացույց, ունենք փոքրիկ ճաշասեղան, ինչպես նաեւ բազմոց, իսկ այստեղ միանգամից ստուդիո տարբերակով միացված է նաեւ խոհանոցը, որտեղ ունենք օդափոխման համակարգ, գազօջախ, ջեռոց, ինչպես նաև ներկառուցված սպասք լվացող մեքենա եւ իհարկե սառնարան։ Սա ննջասենյակներից մեկն է, որտեղ կա շատ հարմարավետ մահճակալ, տարողունակ պահարան, ինչպես նաև հարդարման սեղան եւ իհարկե տեղադրված ունենք նաև հեռուստացույց։ Բնակարանի նախասրահային հատվածը եւս շատ ընդարձակ է, որտեղ ունենք տեղադրված տարողունակ պահարաններ, որոնցից մեկը ներկառուցված է։ Սա էլ բնակարանի սանհանգույցն է։ Այստեղ է տեղադրված լվացքի մեքենա եւ ունենք ներկառուցված պահարաններ։ Բացի դա ուզում եմ ասեմ, որ բնակարանում ջեռուցումը իրականացվում է բաքսի տաքացման համակարգով, բայց հյուրասենյակում ունենք տեղադրված նաև օդորակիչ։ Քո բնակարան գնելու հարցը համարի լուծված է, որովհետև լավ տարբերակ արդեն ունես։ Քեզ մնում է միայն հավաքել գումարը, զանգել հասցեում եւ գալ գնել հենց այս բնակարանը։